Վարդան Պետրոսյանի գործը դեռ դատարանում է։ Վճռի առարկան այս անգամ ոչ թե տուժած Տաթևիկ Հակոբյանի առողջության հարցներ, այլ հայցվոր կողմի փաստաբանների փոխհատուցումը։ Հակոբյանների փաստաբանները պահանջում են, որ Վարդան Պետրոսյանը վճարի իրենց աշխատանքի համար, պատճառաբանելով, որ տուժողների իրավունքները պաշտպանելու համար նրանք կատարել են մեծ աշխատանք, որոնք պահանջել են ֆինանսական ներդրումներ։ Ռուբեն Բալոյանը դատարանին ներկայացրեց բոլոր այն փաստաթղթերը, որոնք այս ընթացքում իրենք պատրաստել են դատական նիստերին մասնակցելու համար։ Պատասխանող կողմի փաստաբան Նիկոլայ Բաղդասարյանը նշեց, որ չի կարող հասկանալ, թե ինչ հիմքով են Հակոբյանների փաստաբանները պահանջում վճարել իրենց։ Փաստաբանի վճարումն է գումար քաղաքացական դատավարությունից գրքով, այսօր եթե դուք պայմանագիր եք կնքում, դա դիտվում է դատական ծախս եւ դատարանը վճիռ կայացնելիս լուծում է դատական ծախսը։ Նիկոլայ Բաղդասարյանը տեղեկացրեց, որ իր պրակտիկան դեռ չի եղել, որ տուժած կողմի փաստաբաններին նույնպես տուժող ճանաչեն։ Դատաքննության այս մասով դատարանը վճիռ կկայացնի փետրվարի 3-ին։ Գրիգոր Գևորգյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։